Վերջերս հրապարակվել են տեսանյութեր, թե Թենեսի նահանգի Նաշվիլ քաղաքի մոտ արձանագրված պտտահողմի վերաբերյալ, որը մեծ ավերածություններ է գործել նահանգում։ Ըստ պաշտոնական աղբյուրների, քաղաքում վնասվել են ավելի քան 40 շենքեր։ Տեղի բնակիչները պատմում են, որ լսել են ուժեղ քամու ձայն, որից հետո պատասպարվել են տան նկողային հարկում։ Կար ժամանակ անց, երբ այն դադարել է, վերջիններս ականատես են դարձել մեծ ավերածությունների, որոնք գործել է պտտահողմը։ Անմիջապես ձեռնարկվել են փրկարարական աշխատանքներ, քաղաքում փակվել են դպրոցները և պետական կառույցները, ինչպես նաև օդանավակայանը։ Պտտահողմը վնասել է մեծ թվով ենթակառուցվածքների։ Տեղի իշխանությունները ձեռնարկում են միջոցառումներ տուժածներին օգնություն ցուցաբերելու համար։ Բացվել են ժամանակավոր կացարաններ։ Պտտահողմի արդյունքում 2 մարդ է զոհվել Նաշվիլ քաղաքում, ևս 14 մարդ է զոհվել նահանգի այլ շրջաններում։ Նախագահ Թրամփը խոստացել է մոտ օրերս այցելել բնական աղետից տուժած շրջաններ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։